վիդեոներ են, դուք Սիմոն Ջերմեջյան, պարոն Պապիկյան, մենք առաջարկել ենք ստանում, խնդրում ձեր պարզաբանում սրա հետ կապված, մանկատան թերթափոխի ժամանակ Սյունիքի գիրք մեր սուղեր տարածքի վրա, ինչի են ադրբեջանցի սահմանապահները ոտքից գլուխ ստուգում մեր զինծառայողներին։ Այնտեղ թույլ են տալիս երկու պայուսակոփից և երկօրյա սննդից բացի հավելյալ ոչինչ չտանել։ Մեր անձնակազմը տողան է կանգնում, իրերը դնում են դիրքերում, ձեռքերը հանում են, ոտքից գլուխ ստուգում են պայուսակները, ստուգում են մեքենաները, մեր մեքենաների զինծառայողները պատված են ադրբեջանցիների ձեռքում, որովհետև լինում է հետոլաստուգող ու ազերի սպան ստուգում է մեր զինծառայողներին։ Ինչ է թույլ տալիս նման նվաստացում մեր զինծառայողների նկատմամբ։ Կարող է Պուտինի կոշիկները վիզերից բողոքող ձեր իշխանությունը հիմա անցել է Ալիևի կոշիկներին։ Հաջորդ հարցը ուղտերթի հետ կապված։ Դուք այնտեղ նշեցիք Շաքարյանի հետ կապված։ Մի հարց ենք պատասխան թե երկու։ Չէ, Երկու րոպեի Երկու րոպե շրջանակում։ Պարոն Պապիկյան, ուղտերթի հետ կապված պարոն Շաքարյանի անունը կգրանցեք, բայց նա միակը չի գնել, որ մասնակցել է ուղտերթին, Վենգրիոյ ֆիքսված են և մի շարք մարդիկ կան։ Բոլորը այդպես հանկարծ դարձան հավատացյալներ և պատարագի մասնակիցներ, որ Գագրատ Ստեփանյանը նույնպես մասնակցել է Հայ պատարագի հավաքականության գլխավոր վարչության պետ գեներալ Հայ Ստեփանյանի մասին և ոչ միայն նա, այլ և կեսներով և համահամբերների։ Հաջորդը ռազմական ծախսերի հետ կապված Ադրբեջանի մտահոգություններ կան, դուք 12 համեմատությունը տարածել բազմախոսում, բայց նախորդ տարվա համեմատ բյուջեի և Ադրբեջանի ծախսերի ավելացումը այստեղ բան է առաջանում խաղաղության գնացքով Ադրբեջանի Շնորհակալություն։ Իմ տեղեկություններով Ադրբեջանը նույնպես կրճատել է ծախսերը, բայց Ադրբեջանի ծախսերը իմ խնդիրը չեն, ես կխոսամ մեր ծախսերի մասին։ Ես ինչպես նշեցի, վերջին 3 տարիների ընթացքում էապես փոխվել է զինված ուժերի հատկացվող դրամական միջոցների թիվը։ Նշեցի 18 թվականի նկատմամբ այն կազմում է 1.1 միլիարդ դոլար, այն պարագայում, երբ 18 թվականին դա կազմել է մոտավորապես 606, ներողություն, 640 միլիոնի կարգի։ Եթե դրանք համեմատության մեջ դնեք, կտեսնեք ինչ էական փոփոխությունների մասին է։ Նշեցի, որ մենք չենք պատրաստվում մտնել մրցավազքի մեջ և մեր ողջ տնտեսությունը գամել սպառազինության ձեռքբերմանը և ըստ էության տնտեսության քանդմանը, բայց միևնույն ժամանակ պիտի նշեմ, որ այն ձեռքբերումները, որը ոչ մի կերպ չեք ուզում տեսնել, ընդ որում հիշեցնեմ, որ սիրելի լրագրողների այն հատվածին, ովքեր պատրաստակամություն էին հայտնել գալ, ես անձամբ ուղեկցել եմ և ցուցադրել եմ վերջին տարիներին ձեռք բերված սպառազինության և ռազմական տեխնիկայի նորագույն նմուշները և իհարկե անկեղծ լինելու պարագայում դուք կարող եք հաստատել, որ դրանք իրոք լուրջ ձեռքբերումներ են և չի կարելի սրա հետ հաշվի չնստել։ Ինչ վերաբերում է մասնակցությունները, ես նշեցի, այո, հերքում եմ, որ որևէ հրաման կամ հորդոր ինչ-որ մեկին եղել է։ Հերքում եմ, ևս մի անգամ հերքում եմ։ Հաջորդիվ, ինչ վերաբերում է այն հարցին, որը ահազանգ չի, դրա մասին բազմիցս առիթ ունեցել է հնչեցնելու Հայաստանի Հանրապետության մի քաղաքացի, ընդ որում լրատվական չի թողել, բոլոր տեղերում գնացել դրա մասին հարցազրույց է տվել։ Ուրեմն խնդիրը վերաբերում է դեռևս 2021 թվականի մայիսին ստեղծված իրադրության մասին, ձեզ հայտնի Սև լճի մի դիրքի մասին է, որին հասանելիություն, ցավոք, այսինքն ընտրանքը հետևյալն է, կամ պիտի այդ դիրքը թողնենք, կամ պիտի անցնենք ադրբեջանական դիրքի կողքով։ Սա հստակ է, նոր չէ, ես չեմ դրա հեղինակը, որպես պաշտպանության նախարար, ես չեմ դրա միակ շահառուն։ Բայց այն, որ այստեղ դիրքը թողնելու պարագայում դուք ինձ պիտի մեղադրեք հայրենիքի ինչ-որ հատված զիջելու մեջ, մյուս ընտրանքը, մանավանդ մեր օրերում, երբ այսօր ունենք խաղաղություն փաստացի և ըստ էության այն ինչ նկարագրում եք, դա տեղի չի ունենում։ Այն ինչ նկարագրում եք, դա տեղ չէ, ձեր ասածի մեջ ինքնին հակասություն կա։ 14 օրվա հերթապահություն գնացողը ասում է 2 օրվա սնունդ ա վերցնում, բա ի՞նչ ա ուտում։ 12 օր ի՞նչ ա ուտում։ Հատ հարցրել եք ձեզ։ Լավ, երկու պայստատուփը չեն ուտում, պայստատուփը կրակելու համար է։ Երկու օրվա սնունդ նշում եք։ Ինչ ա ուտում 12 օր։ Նկատի ունեմ, այո, կա իրականություն, որը հետևյալն է։ Մեր զինվորները անցնում են, ոչ, ասում եմ այս պահին մենք նման իրականություն չունենք, անցնում են ադրբեջանական դիրքի կողքով, այսպես կոչված բլոկ պոստով։ Հիմա հա հերքում են։ Ասում եմ չեն ստուգում, քանի անգամ ասեմ հերքում են։ Հերքում են, հարիցս հերքում են, ոնց ասեմ։ Շնորհակալություն, պարոն նախարար, եւ նաև հավելեմ, որ մենք նաև արձագանքել էինք, նշելով, որ զինված ուժերի բոլոր ստորաբաժանումների հերթափոխերը իրականացվում են բնականոն։ Շնորհակալություն, հաջորդ հարցը։ Չէ, այստեղ ուրիշ հարց կա։ Նաև դրա մասին խոսում են մարդիկ, ովքեր 2021 թվականին եւ դրանից հետո պատասխանատվություն են կրում, ինչ որ լվացվելու արարողություններ, չգիտես ինչեր։ Խոսքը այդ դիրքերի մասին է, այդ դիրքի մասին է կոնկրետ։ Դուք էլ ակտիվորեն լուսաբանում եք այդ մարդկանց։ Հարց տվեք, ասեք, այդ ոնց է այդ դիրքը հայտնվել այդ դիրքում, հարգելի նախկին պաշտոնյաներ։ Ռուբեն ջան, բարև են տալիս, գուցե զրուցում են, բնական պրոցես է։ Դուք հիմա կարող եք նկարագրել մի իրավիճակ, երբ որ կարող է առաջանալ որոշակի լարվածություն, առաջացել է։ Այս փուլում ի ուրախություն մեզ եւ ի տխրություն շատերի նման խնդիրներ չեն առաջանում։ Բացարձակ չեն առաջանում։ Ես կարող եմ ասել, որ ամիսներ շարունակ որևէ խնդիրներ այդտեղ չեն առաջանում։ Եթե սրանով բավարարված եք, այսքանով ավարտում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, հաջորդ հարց։